Այդեր քնչական գործողություններին, մասնարարպես հարցաքննություններին եւ պատարված քնչական փորձարարությանը մասնակցել են երկու քննիչ. Քնչական խմբի ղեկավար Էդիկ Հակոբյանը եւ առաջին հարցաքննությանը, որին դուք հրաժարվել եք ցուցում տալուց, մասնակցել է հատուկ քնչական ծառայության քննիչներից Թովմասյանը. Այս երկու անձանց կողմից ձեր նշած մեթոդները, ճնշումներ կամ ինչ-որ այլ հանգամանքներ, որոնք գտնում եք, որ ձեր նկատմամբ անօրինական են կիրառվել, տեղի ունեցել է թե ոչ? Այդ քննիչ գնդի տարածքի մեջ արդեն հարցը վերաբերում է առհասարակ այս երկու անձի կողմից ձեր նկատմամբ, ըստ ձեր գնահատմամբ ապօրինի գործողություններ իրականացվել են թե ոչ? Այո, կոնկրետ ում կողմից եւ ճանաչում եմ Էդիկ Հակոբյանին, ընդ մյուսը ես չեմ ճանաչում, պարզ որ ասենք ճշմարիտ գործադրվել է, ոչ չէ։ Կնշեք երբ եւ ինչպես։ Դե մեկ ասենք, որ առանց պաշտպանի ներկայությամբ իրանք ինձ ասում են, որ ասենք, որ պաշտպանը ներկա է, ինձ էլ ասենք, սենց պետք է անես։ Մեկ է, որ պաշտպանը ներկա չի եղել հարցաքննության ժամանակ, նախորդ ինձ ճշում են գործադրեմ, որ մենք սաղ գիտենք, ես ագրավի սրոգ ես գնալու 16 տարի, 26 տարի, մենք սաղ գիտենք, ես սա ոնց կասեն, ատենց է կանենք, ատենց է գրվի, ստորաբեր է, սկասես ճիշտ է, պաշտպանը որ գա հարցաքննելու, հարցաքննության ժամանակ, միջև պաշտպան հարցաքննության ժամանակ, մենք ոչ մի բան չենք գրել, ժամանակ պաշտպաններ պետք է գրենք, վերջում որ անելի կասենք ճիշտ, կասես գրածը իմ բարերով ճիշտ է, իմ բարերից բխած թե գրած, չգիտեմ, այդ նման հարցեր։ Այդ ձեր նշած այդ խոսակցությունները, որ ագրավի սրոգ, սենց կգրես, նենց կգրես, դա կոնկրետ Էդիկ Հակոբյանի կողմից է իրականացվել։ Բան չէ, այդ չար կազմվածքով այդ բանն է, մտել է սենյակ, ինքն ասել է, դրանից հետո արդեն ընդհանուր գործից հետո Հակոբյանի հետ է եղել հարցաքննությունը։ Հակոբյանի կողմից կատարված գործողությունները կմատնանշեք։ Հակոբյանի կողմից մատնանշված գործողությունները այն է եղել, որ այդ ձեր հարցաքննությունից հետո, որ ինքը լսում է, որ ինձ նման հարց է տալի, եւ ես ստիպված իզոլու չեմ եղնեմ ճշումներին գործադրելուց, նորից հարցաքննումը նույն ասած նույնը, ոնց որ ասում է, որ ճշմարտությունը լիանիմ սենս կդիմի, մենք ոնց ասենք։ Քիչ առաջ նկարագրեցիք, որ քնչական փորձարարության ժամանակ քնիչ ինչ-որ ուղղորդումներ արեց ձեռքով, տեսախցիկը շեղելով, այդ գործողությունը ով էր իրականացնում, Հակոբյանը ձիկը թե այլ քնիչ։ Հակոբյանը։ Այդ գործողությունները կոնկրետ Հակոբյանը։ Մենակ քնիչ ճանաչել եմ այնտեղ Հակոբյանին, ես ուրիշ չեմ ճանաչել։ Հենց տեսանկարահանումը Հակոբյանն էր իրականացնում։ Այո, մոդելը էր հրապոսում։ Ասենք որ ասենք, դե եթե ես ինչ-որ բան չեմ չգիտեմ, հարց է տալի, ես ասենք չգիտեմ, ես այդ բանին ինչ-ինչ ասեմ, նրան ուզում եմ հիշեցնել, բայց ես որ ասեցի, ես ձեռով, միմիկաներով, աչքերից ես նայվածքով, բանով, ես ոնց որ մարդու ստիպած ասի, ոնց մոռացար, ոնց ինչ էի ասել, ես քիչ ես խառնվեցի իրա, չգիտեր, բանդեղ ես քեզ ինչ ասեցի, որ ես ասեց, այդ ձևի շարադրանքով, ոչ թե բառերով, ես այդ միմիկաներից հասկանում, որ ինքը ինչ ասում է, ճիշտ ասած ես չեմ ուզում ել ասել միշտորման, մի խոսքով ես իմի վերջո շարժու ձևերով թե միմիկաներով հստակեցնենք, որ ոնց որ ասենք, որ հարց է տալի, ես դա չգիտեի, մարդ քորթե չգիտեմ, թե ինչ տեղացի տալի, այդ բանը հրախոս ասենք, սենց շեղը բանից ցածր ապան կամ միշտոր մի բան, որ ասենք ինքն է արդեն ցույց տալի ինձ, ոնց այդ տեսակ այդ բանը ասենք չլի, ես հստակեցնում եմ, որտեղ էլ ինչ-որ բան են կատարել, էլի միտն է մարտահրավերը, ոնց որ ստել խոսքի բանը, հերախոսն արդեն բանը մանգրիս, խոսքի այդ դարձ տեղեր, խոսքի ասում ես, ասենք ինքը ուզում ենց հիշողություն վերականգնի, որ ասենք իանեմ ես մոռացար, որ ընդեղ ես ոնց էի ասել, ստեղ է մեզ խիս են ծելա, մի խոսքով ճշումներ գործադրելով տարել են առաջ Նախորդ հարցաքննությունների ընթացքում նաև նշեցիք, որ ձեր նկատմամբ նաև ֆիզիկական բռնություն է գործադրվել, այդպես է թե ոչ? Ֆիզիկական բռնություն գործադրվել է այն ժամանակ, երբ որ
հանձնվելու ժամանակ, որ գնդի տարածքից տակը Վիլիսը դրեցին տարան, ծեծելով լավ հավեսով, մեկ է փոքր վարս է տենց տեսկերեք, լավ ծեծելով տարան կցեցին ծենակների մեջ, ու սկսեցին ձեռի բռնցներով, ամեն ինչով, պաշտպանին ասել էի, որ տենց բանը եղե, պաշտպանը ասել էր, որ ինչի համար է տենց բան արել, գործ էր ասել, որ դրա համար շարունակվի, հետո նորից քնի Ճակոբյանը, մի խոսքով, յանին, որ իժմի, էլի ասենք խոսքի բան, հրաժարվի դրանից, որ ասենք տվյալ անձի հետ, խնդիրներ չառաջանա, այդ ծեծողները, համ այդ տանողներն են ծեծել, համ կցել են մեսի մեջ, այսպես բռնուցքով գլխի ստավել են, եթե ճնշումներում, ճնշում ունեի, գլխի հետ կապված առողջական ճնշում դիտի նկատին են, այդ ժամանակ ես ասենք խոսքի, կցել են մեր իրեք հոգով եկել են, բոքսով, ձեռով, բանով, կարատներն էլ է, ոչ թե օրենքի մեջ տարածվել են, եթե օրենքով ենան են, թող ստեցեին, այդպես իրավունք չկա։ Այսինքն դուք ձեր բռնություն ենթարկվելու մասին ձեր պաշտպանին ասել եք եւ ձեր պաշտպանը հաղորդում է ներկայացրել։ Ես պաշտպանն ասել եմ, որ դրա համար ես հարցը բարձրացնեմ, որ քեզ ծեծել են։ Դաժե ես մոտիս էին շփել, կապտել էր այսպես հավեսով։ Ասացի, քիչ է շուտ տանը, որ վերքը լավանա, նոր տանեն, որ չկարենա հիմնավորը, որ կապտուկները վերանա, 3-4 օր պահեցին, նոր տարան ու ես ոչ մի բան չկա քրա։ Ես ի՞նչ արել։ Գլխիսը խփել են, գլխիսը որ խփել են, ես գլխի չեմ կարա ասենք, ուրիշ ցույց տամ, կամ ես ինձ պատահական բժիշկ պետք է դենար, որովհետև արդեն ոտին է խփել, ոտից վերքը լավացել էր կապտուկը, հա, ծնգով այսպես, ոնց ասես, ոնց արմարծրած, ու ինչ-որ բառերով, բառերն ասել են, բառերն էլ, ինչ ասել են, թող իրանց վերաբերվի։ Այլոց, ձեր կողմից այս մատնանշած հանգամանքները կարող ենք ընդունել որպես հանցագործության մասին հաղորդում։ Եթե պարոն Նեղադրովը գտնում է սա հանցագործությունը, ապա պետք չի, որ հարցնի, հա, իմ հստակորդից սա հանցագործությունը թե չէ, դրա համար դատախազությունը ինքը առանձին, հա, դրա համար հատուկ հրիազորված է գնահատելու, եւ եթե գնահատի, որ դա հանցագործություն է, ապա թող ընթացքը եւ համապատասխան կարգավիճակ կա, որի շրջանակներում պարզ կդառնա արդեն ինչ կարգավիճակով կմասնակցի եւ ինչ իրավունքների ծավալից կօգտվի։ Ես կային համարում ֆունկցիոն այդ հարցը անել եւ ոչ դեղին անել այդ հարցը։ Հարցը անելու միջնորդությամբ հանդես գալու լիազորություն չունեք դուք, պարոն Սիմոնյան, ընտրեմ ներկայացրի պարոն։ Հարգելի դատարան, ակնհայտ է, որ ՎԿ-ն ցույց է տալիս, հայտարարություն է անում, որ ին նկատմամբ տեղի է ունեցել ոչ միայն անմարդկային վերաբերմունք, այլ խոշտանգում, եւ սա գտնվում է պետության պոզիտիվ պարտավորությունների մեջ, տիրույթում այս հանցակազմը, եւ դատախազը բարի պետք է լինի հենց ինքը նախաձեռնի քրական հետապնդում այս ուղղությամբ, եւ իհարկե նախաքնության միջոցով պարզենք, թե ովքեր են նեղավորները այս կոշտանգան խաստի վերաբերյալ։ Այսինքն, այստեղ ոչ թե անձը պետք է հաղորդում ներկայացնի հանցագործության մասին, այլ դատախազը ինքը պետք է նախաձեռնի, արդեն հայտարարեց այս մասին, եւ հետո անձը կարող է նաեւ չգիտակցել, որ այս առիթով ինքը պետք է հաղորդում ներկայացնի, թե ոչ, բայց այնուամենայնիվ հստակ դիրքորոշում հայտնել, որ իր նկատմամբ տեղի են ունեցել բռնություններ։ Ասեց, ինչ եղանակով են տեղի ունեցել այդ բռնությունները։ Սկզբից մինչ այս պահը հայտարարվում էր անմարդկային վերաբերմունքի մասին, ճնշումներ գործադրելու մասին, ցուցվում կորզելու կապակցությամբ, իսկ այս պահին ասեց, որ նրա նկատմամբ տեղի է ունեցել նաև խոշտանգում։ Հետևաբար դատախազը բարի պետք է լինի ինքը նախաձեռնի քրական հետապնդում։ Եվ առարկում եմ այս հարցի շարունակությանը։ Դատարան արձանագրում է, որ Մեղադրողի, այո, որպես պետության պոզիտիվ պարտականությունն է արձագանքել առերևույթ նման հայտարարություններին, սակայն նաև նույն համատեքստում արձանագրում է, որ Մեղադրողի կողմից հնչեցված հարցը որևէ կերպ չի հակասում իր հետագայում ձեռնարկելի գործողություններին։